ստացվում, որակի կարևոր ցուցիչներից մեկը հենց լավ մասնագետներն են ալ, իսկ որպեսզի լավ մասնագետները մնան բուհում, պիտի արժանապատի վիճարվեն։ Ինչ եք կարծում, որքանով է արժանապատիվ Շիրակի պետական համալսարանում դասախոսողի աշխատավարձը, եւ արդյոք ձեր պլաններում կա բարձրացնել աշխատավարձը առաջիկա տարին։ Դուք լսեցիք ծրագրում կար տեսանելի համակարգում աշխատավարձի բարձրացում։ Եթե հարցնեք ինձ չափով բնական է, դա բյուջեն կորոշի եւ կորոշի հոգաբարձուների խորհրդի հաստատմամբ, արժանապատիվ է աշխատավարձ անկեղծորեն ոչ։ Ամուսնական հաստիկած ցուցակով վարչական աշխատողները ավելի շատ են վճարվում, կոնկրետ ձեր աշխատավարձ ինչքան գիտեմ 700,000-ը նրանց հարկերը։ Սա որքանով է արդարացված դասախոսների աշխատավարձի համար։ Աշխատավարձերի չափը ես չեմ որոշել, այն պահին երբ սազվել են պարտականությունների կատարում այս հաստիկները, հստակում եմ նշված են եղել, հաստատված եղել հոգաբարձուների խորհրդով։ Ավելին ասեմ, առաջին խորհրդներից մեկում հիշում եմ, նույնիսկ իմ կողմից եղավ առաջարկություն ռեկտորի աշխատավարձի նվազեցման պահով եղել է նման առաջարկություն, սակայն հոգաբարձուների խորհրդը կդա, որ տվյալ բյուջեի կառավարի չպիտի ստանա նմանաչափ աշխատավարձ։ Իսկ նման քննարկում հնարավոր նույնիս լինի ծածր աշխատավարձ կոնկրետ վարչական մասի։ Աշխատանքային օրենսգիր կա, որը կարգավորում է աշխատավարձների փոփոխության ուղղությունը միայն օրենքի սահմաններում։ Ինչի թվում, որ պետք է իջեցնել վարսական աշխատողների աշխատավարձը, պետք է բարձրացնել նաև դասախոսների աշխատավարձը։ Մեկի աշխատավարձը իջեցնելով, մյուսինը բարձրացնելով, այդ խնդիր չի լուծվի։ Պարոն Սերոբյան, դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ կան բաժիններ, որ շատ քիչ են ուսանողներ, օրինակ ֆիզիկայի բաժինները, չեմ սխալվում։ Ձեր կարծիքով ինչ լրացուցիչ քայլեր պետք է արվեն, որպեսզի ոչ թե փակվեն այդ բաժիններ, այլ, չգիտեմ, լրացուցիչ ինչ-որ ծրագրեր, միգուցե դպրոցների հետ, միգուցե գյուղական համայնքներում ինչ աշխատանք տանել, որ այդ բաժինները չփակվեն, ահա։ Այդ թեմա մի քանի անգամ ձեր գոհեկաների հետ զրուցել եմ, դիմամ այստեղ չի։ Եվ ասեմ, սա համապետական խնդիր է, այդ մասով արդարացել եմ նաև ազգային ժողովի հրավիրված նիստերից մեկում հատուկ արդարացել եմ, այստեղ ես պետական քաղաքականություն է պետք խտանման, ես չգիտեմ, միգուցե ուղություններով պետք է ուսանողներին այլ կրտաթոշակներ տրամադրել, պետք է ուսանողներից ասեք տղաների աշխատանքը սահմանամերձ գյուղերում, հեռավոր գյուղերում եւ այլն համարել այլընտրանքային ծառայություն, սոցիալական փաթեթներ եւ այլն։ Այդտեղ լիքը խնդիրներ կա, որոնք իսկապես համապետական են։ Մի քանի տարի ու ես կունենանք աշխատանք։ Իհարկե կունենանք, այսօր էլ ունենք ուսուցիչների պակաս եւ պիտի ասեմ, որ իբրև կրթության քաղաքական մշակույթի սպորտի նախարարության տիկին Ժաննա Անդրեասյանի հետ վերջին քննարկումները, ելույթները, դուք տեսնում եք, որ պատկերը իրական տեսնում են եւ կա լուրջ մտահոգություն եւ ցանկություն այդ խնդիրները լուծելու։ Եվ բուհ հայտնվել է մի քանի քրեական գործերում, նաեւ դատարաններում, բուհի անունը ամեն դեպքում շոշափվում է այս թեմաների մեջ, դուք ինչի մասով։ Ունենք նախկին աշխատակիցներ, ունենք հաստիկներ, մարդիկ, որոնք իսկապես ինչ-որ աշխատանքի վերականգնման մասով եւ այլն դատական գործընթացների մեջ են, այդ գործընթացները ընթանում են միջավայրի հարթեցման առումով։ Միջավայրի հարթեցման առումով ասեմ, ես նշեցի իմ խոսքում, դուք մեր բուհի աշխատակից եք եւ կհիշեք, այն ինչ ունենք 3 տարի, 4 տարի առաջ եւ ինչ ունենք եւ ինչ ունենք հիմա, խիստ տարբերվում են իրարից։ Մենք ունենք աշխատանքային մտնոլորտ, ունենք աշխատանքային միջավայր, իսկ 450 հոկանոց կոլեկտիվում եթե ձեզ թվում է, որ կառավարչից պետք է բոլորը գոհ լինեն, եթե նման բան լինի, այդ կառավարչին հաջորդ օրը պետք է հանել աշխատանքից ուղղակի։ Ցանկացած որոշումը հաստատ որոշ մարդկանց կողմից անտարբերությամբ ընկալվելու, մյուս մասի կողմից ընկալվելու է որպես դժգոհություն, մի մասը կարող է գոհ լինել։ Դա օրինաչափ երևույթ է։ Thank you.